Ըստ օդում կախված լուրերի, մե դվիժենիա արել էս մեր ծաղիկը պագում, մե դվիժենիա արել էսի գնա գալիս եմ, լինելով ամուսնացած։ Ու սա, ու սրան նման Մարիանա Ղահրամանյանները, որ մենք իրանց կեղտերը հանում ենք արևերես, մեզ անբարոյական են ասում։ Մարիանա Ղահրամանյան, սիրելիս, տեսեք, ինչքան գեղեցիկ ոճով եմ ձեզ հետ խոսում, համա չթփրտաք, չընկնեք, որ Ֆարմանյանենք չգան, հովարով դեմքդ փչեն, девушка։ Հələ մի հատ պագ զանգի, հա, գիտեիք անվանս հետ որ խաղաք, ձեր վրա էժանա նստելու, ես ձեզ կասեմ, հələ ես ձեզ ցույց կտամ, փիղը ինչ թռչուն ա, դուք հələ խաբար չեք։ Էլ ինչ ինֆո, էլ ինչ եմ հանել, գրել։ Ահա։ Так։ Հա, ու ամենակարևորը, ես նկարները կհրապարակեմ, ժողովուրդ ջան, կհրապարակեմ, որ համա շատ շուտ սրանք չջնջեն։ Ուրեմն սրա քուրն էլ էս մեր Կոկոն Ծաղիկի, Կոկոն Ծաղիկ Վարդանյանի, հա, քույրն էլ Լուսինե Վարդանյանը, ժողովուրդ ջան, Մոլի Նիկոլական, ով Մեղրիում կազմակերպում ա, ինչը, հələ կոմենտներում գրեք էլի, ժողովուրդ ջան, Մեղրիում ինչա կազմակերպում էս քպական, ով հիմա նստել ա Ուժեղ Հայաստանի բուլկուս կողքը, բուլկի ծաղիկ, իդեալական։